Նախ ուզում եմ այդ օգտվելով ողջունել մեզ բոլորի, ցանկանամ հաջողություն բարի ընտրություններին և ուզում եմ այսպիսի մտահոգություն, հարց, պարոն Կարապետյան։ Աշխարհագրական դիրքից ելնելով, ես չեմ ուզում վիրավորել մյուս մարզերի բնակիչներին, Մեղրին գտնվում է ամենահեռավոր մայրաքաղաքից։ Ուստի այդ հեռավորությունը բերում է բազմաթիվ պրոբլեմների, սոցիալական և այլն։ Ես հիշում եմ նախկին կառավարությունը երրորդ ներկաների ժամանակ, կար այսպիսի ինչ-որ մի օրենք մշակեցին, սահմանամերձ գոտի հասկացողությունը, որտեղ որ երեխաները, ուսանողները, թոշակառուները օգտվում էին պետական դոտացիաներից։ Աստված տա այդ սահմանամերձ հասկացողությունը վերանա, խաղաղություն լինի աշխարհում։ Բայց մեղրեցին երբևիցե չի օգտվել նման արտոնություններից։ Մեծ դժվարություն է, շատ մեծ։ Ցանկացած մանր խնդրի համար առնչվում ենք քաղաք, պարտադիր պետք է մեկնել քաղաք։ Եվ այդ սխալ ներքին քաղաքականության մշակված ծրագրի պատճառով ամեն ինչը քաղաքում, ամեն ինչը քաղաքում, մարզերը մնացին առանց պետական կարևորագույն լծակների։ Առողջապահություն, կրթություն, ամենակարևոր ստրատեգիական նշանակություն ունեցող։ Եվ այդ ամենը տենալով սենց մի տենդենց է ձևավորվել, բոլորը ձգտում են քաղաք, տուն են առնում, և դա արտագաղթի պատճառ է։ Այդ դժվարությունը, այդ հեռավորությունը, երբ որ դու անտեր ես կառավարության կողմից, լինում է արտագաղթ։ Ինչպիսի հեռանկար կա Մեղրի, որպեսզի բնակիչները ամուր կանգնած լինեն, առաջնահերթ սոցիալական, և այսպիսի մի օրենք գոյություն ունի, մենք լեռնաարդյունաբերությունը մեր մոտ զարգացած է շատ, այսինքն այսօրվա մեր հրող ուժը տնտեսության լեռնաարդյունաբերությունն է։ Բայց եկեք տեսեք, մեր մոտ Ագարակի հանքում աշխատող մեր բոլոր բանվորների աշխատավարձը տեսնելով, չես կարող հավատալ, որ ընդերքը պատկանում է ժողովրդին։ Համեմատական ենք անցկացնում Քաջարանի հետ, 4-ից 5 անգամ ավել Քաջարանը աշխատավարձ է ստանում։ Պատճառաբանում են, որ մեր հանքը փոքր է, բայց այնքան չէ փոքր, որ մեզ մոտ աշխատում է 850, եթե չեմ սխալվում, հազար, իսկ Քաջարանում 3000-ից ավել։ Որպեսզի, պարոն Կարապետյան, ժողովուրդը կայուն մնա, վստահ կանգնի, Մեղրին դարպասն է Հայաստանը։ Այդ ստրատեգիական հարցերի շուրջ խնդրում եմ ձեր տեսակետը։ Տեսեք, Մեղրի ապրուստի հետ կապված, ասեմ կարևոր բան։ Դուք կարաք վստահ լինեք, ամբողջ ԵԱՏՄ շուկայի միակ սահմանը Իրանի հետ է սա, բայց որևէ անգամ Հայաստանը սա չի օգտագործել։ Վստահ եղեք, մենք սաղ Պարսկաստանը ասենց սրբելու ենք ազգովին ու լցնենք Ռուսաստան։ Դրա համար պետք է հեշտացված ռեժիմ, որ մաքսատուրքերը, մաքսայինը, եթե վերարտադրվում է Ռուսաստան, գնում է Ռուսաստան, այդ լուծում տա, որ ձեռք տա, Հայաստանում մաքսազերծում անեն, տանեն պարսիկները Ռուսաստան։ Ամբողջ ԵԱՏՄ-ի ու Պարսկաստանի միակ սահմանը է սա։ Ու այս թունելները, որը շատ լավ բան է, ասեմ ամենալավ բանը տարածաշրջանի համար Սյունիքի այս թունելների կառուցումն է։ Ճիշտը պետք է լավը պետք է լավ ասել, ինչը խնդիր է, խնդիրը բարձրացնել։ Այս թունելների արդյունքում մենք շատ արագ կարողանանք հնարավորություն ունենալ հեշտ հասցնել Հայաստանը, Վրաստանը, կլինեն տարանցիկ ուղի Պարսկաստանից դեպի Ռուսաստան։ Ամեն տարի համարյա 1 միլիարդ դոլարով մեր շրջանառությունը ավելանում է։ Մյուս բանը, գազը իրանց բերելու ենք, էլեկտրականություն ենք իրանց տալու, նավթը բերելու ենք, դուք չեք պատկերացնի շատ է սկսվում։ Էս տարածքը, իմացեք, աշխատավարձի խնդիր չի ունենալու, տների խնդիր է ունենալու։ Եթե վարժ ղեկավար է լինում, մենք օգտագործում ենք։ Դիզելը ինչքան է Պարսկաստան, այս բանից բարձրացումից հետո էլ ինչքան է գինը։ Մեկ կանիստրը, մի լիտրը մոտավորապես գալիս է 260, երկու անգամ տարբեր։ Մի հատ բան ասեմ, նավթը, եթե իրանք հասցնում են ստեղ, հասցնում են ստեղ, Հայաստան, նավթի գնի վրա, մենակ այդ տրանզիտի վրա, տասնյակ, հազարավոր ռեյս է, մինչև եթե Վանաձոր է գնում նավթը։ Եթե էլեկտրականություն ենք տալի, այնտեղից ստանում ենք գազ, էլ Ռուսաստանից գազի կարիք չենք ունենում։ Եթե տարածաշրջանում սարքում ենք հատուկ ջերմոցային տնտեսությունների համար գոտիներ, այդ գազը էժան ենք տալիս։ Օրինակ, նույն Հայաստանը 800 միլիոնի համարյա ապրանք է ներմուծում գյուղատնտեսական։ Մեղրին տարբերակ չունի լավ չապրելու։ Եթե գնում ենք, օրինակ, ճիշտ է ասեմ, էլի Ամասիա Աշոց, գնում ես, այնս տխուր նստած ես, որովհետև մարդկանց չես կարող ասես, որ Հայաստանի ամենահարուստ շրջանն է դա լինելու։ Շատ վատ է այնտեղ վիճակը։ Մենակ կարտոֆիլ է աճում, մենակ փոքր։ Սահման չկա նորմալ։ Ձեր մոտ այդ խնդիրը չկա, լաւ է լինելու։ Տների գինը իրապես ոչ թե արցախցիների գալու հաշվին, այլ իրապես շատ մեծ տարբերություն է տալու։ Տների կարիք է լինելու ստեղ, որովհետև այս միլիարդանոց շուկաների մեջ պետք է հայերը արանքը իրանց փայը ունենան վերջը։ Ինչ վերաբերում է բժշկական ոլորտի ու կրթության ոլորտի մասնագետներին, մի անգամ բացման ժամանակ ստեղ էինք, իմ հիշելով անգամ դուք էիք բարձրացրել այդ հարցը, ու մենք քննարկեցինք էդի Երևանում, սենց լուծում ենք մտածում, հավելյալ վճար ուսանողներին, ովքեր ավարտում են, եթե գալիս են այստեղ, եթե տեղացի են, փորձառուներին ինչ որ ժամանակ գան, փորձ փոխանակվեն։ Ժամանակին ինձ ասեցին, նաև դուք հուշեցիք, որ եղել է մի քանի սովետական միության ժամանակ ուղարկում էին տարածաշրջաններ, որ մասնագիտական ուժեղ բան ապահովի, որովհետև եթե վատանաս օրինակ ստեղ, եթե օրինակ Մեղրի հիմա ինչ ձևաչափ է փոխվում, հիվանդանոցի ձևը փոխվում է, պահվում է հիվանդանոցի մի մասը, մի մասը փակվում է, ոնց որ սենց տարբերակ է։ Մինչև Քաջարան հասնելը, մինչև Կապան հասնելը խնդիր է։ Դրա համար տարբերակ կմշակվի, որ հավելյալ աշխատավարձ սահմանային գոտիների հետ կապված ու ուղարկելու պրոցես լինի։ Այսինքն պետությունը վճարում է կրթաթոշակը, բայց դու ավարտելուց հետո գնա մի քանի տարի փորձ ձեռք բեր, մարդկանց օգնի։ Այդ տարբերակը ձեր բարձրացած հարցից հետո քննարկել ենք։ Դուք եք, չէ՞, առաջարկել։ Շատ լավ։ Ինչ վերաբերում է լավ ապրելուն, վստահ եղեք, այդ մի հարցը, ստեղ իրապես մեծ հարց է, ստորագրենք խաղաղության պայմանագիրը մեր ասած ձևով։